Ներկայումս շրջանառության մեջ է գտնվում մեկ օրենսդրական փաթեթ եւ մեկ առանձին նախագիծ։ Աստանարապես, եթե առանձնացնենք քրեական օրենսգրքում կատարվող փոփոխությունները, հիմնական ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման ուղղված փոփոխությունը, որ առաջարկվում է կատարել, դա տրանսպորտային միջոցներ վարելու իրավունք չունեցող անձանց կողմից տրանսպորտային միջոցներ վարելու համար, այսպես ասած, մեղմ պատասխանատվությունն է, այսինքն գործող օրենսդրությամբ ստացվում է այնպիսի վիճակ, որ տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունեցող անձը գտնվում է ավելի շահագրգիռ վիճակում, քան վարելու իրավունք ունեցողը, ով զրկվում է վարելու իրավունքից։ Նախատեսվում է 1 տարվա ընթացքում երկրորդ անգամ նմանատիպ արարք կատարելը քրեականացնել եւ դրա համար նախատեսել քրեական պատասխանատվություն։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագծով նույն վարելու իրավունք չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու համար, եթե ներկայումս սահմանված է պատասխանատվություն տուգանքի ձևով 25,000 դրամի չափով, նախատեսվում է այդ չափը բարձրացնել եւ դարձնել 50,000 դրամ, եւ նաեւ նախատեսվում է խստացնել հետիոտնի կողմից ճանապարհը հատելու հետ կապված վարչական իրավախախտումների համար նախատեսված պատասխանատվությունը 5,000-ից դարձնելով 10,000 դրամի չափով տուգանք։